Ես իմ հաղորդումներում շատ հաճախ եմ անդրադառնում պետական ինստիտուտների անարդյունավետության, որ հիմա կա մեր երկրում, սկսած բանակից, արդարադատություն, շարունակած վերջացած տնտեսությամբ, արտաքին ճակատով, ամենուր տեսնում ենք անարդյունավետ կառավարում։ Դա խոստովանում է նաև Նիկոլ Փաշինյանը, որ փաստորեն 7 տարի էքսպերիմենտներ են անում, 7 տարի փորձում են երկրի վրա, ժողովրդի վրա, բայց արդյունքում մնացել են նույն դասարանի վրա։ Թե ինչ եղավ այդ նախորդ էքսպերիմենտները, մենք տեսանք հիմա մեր երկրի վրա, մեր մաշկի վրա զգում ենք։ Հիմա բայց շարունակում են նույն ձևով։ Հիմա ասացեք, խնդրեմ, մեր երկիրը մենք սենց ինչքան կձգենք ու ոչ գրական արտահայտվեցի, բայց հնարավոր է մինչև հեռացումը արդեն տեսնենք, որ իրոք տակը բան չի մնացել արդեն։ Ասեք, այս իշխանությունը երկիրը սարքել է տրենաժոր ու 7 տարի է տրենաժորի վրա ինչ որ բաներ անում, փորձեր անում, վերջը տրենաժորն է ջարդվում։ Հիմա էս է վիճակը։ Իրենք ընդունում են, որ մնում են 7 տարի մեկ դասարանում, այդ տգիտության, եթե չեմ ցավում, նույնիսկ ասած չեն, մենք տգետ ենք, տգետ ենք եւ այլն։ Հիմա այդ մարդիկ ընդունում են, որ տգետ են, ընդունում են, որ ձախողման են։ Հիմա իմ բանը առաջարկը հետևյալն է։ Այդ տգիտության կարելի է բան էս էմոջի սարքել, էմոջի։ Բանի կերպարով, Նիկոլ Փաշինյանի կերպարով։ Երբ ուզում ես տգիտություն բառը չօգտագործես, այդ էմոջին դնես, օրինակ iPhone-ներում բանան, էմոջին փայլուն կաշխատի, հատկապես երիտասարդների շրջանում։ Հիմա մի իշխանություն, որ ասում է ես տգետ եմ, ես 7 տարի մի դասարանում եմ մնաց։ Առաջ չգիտեմ մենք հիմա ոնց է, առաջ 2-3 տարի որ մնում էին դասարանում, սպեցդպրոց են տա։ Հատուկ ուրիշ դպրոց, ուրիշ կարգի դպրոց էր։ Սրանք մնում են իշխանության եւ ժողովուրդը դա մինչ այսօր հանդուրժում։ Okay, ինքս ռայ։ Ու սա գիտեք նաեւ ինքը ինչի համար է դա ասում։ Ես մոտարապես այս վերադառնամ այն թեմային, որ ասել է։ Վերջը ինքը ինչ էր ասում, ինքը ասում էր դուք մենք փայլուն երկիր ունենք, փայլուն ժողովուրդ ունենք, կիրթ եւ այլն։ Այդ կրկնեմ այդ հատվածը։ Հետո 7 տարի անց ասում է, չէ, ունենք անգրադիետ ժողովուրդ, ձեր աղքատությունը ձեր գլխում է, ունենք փնթի, վախկոտ եւ այլն։ Ինքը ինչ որ ձևի պիտի չարթարացնի ձախողումները։ Հիմա այդ շենքի պատմությունը ես ասացի, որ այդ բանի վրա է գցում, չէ՞, առաջի կառուցողի ճարտարապետի վրա։ Հիմա ինքը այդ մեղքը գցում է ժողովրդի վրա։ Ասում է, ես չէ։ Ասում է ինձ ուղղակի վատ ժողովուրդ է փայնկել։ Մեղավորը ես չեմ։ Ինձ փայ անկել այսօր վատ ժողովուրդ։ Ոնց որ այդ ժողովուրդը դեֆեկտ ունի, բռակ ժողովուրդ է։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդ։ Իրականում գործարանային դեֆեկտ ունեցող ղեկավարն է։ Փաստը սա է։ Ես այս երկիրի ղեկավարել եմ 98-2008 թվականների։ Փայլուն ժողովուրդ, աշխատող, աշխատասեր, եւ դա եղել է մեր մրցակցային առավելությունը։ Ոչ մեր աշխարհագրությունն է, ոչ բնական պաշարներն է։ Մեր մրցակցային առավելությունը եղել է մեր վերաբերմունքը մեր ժողովրդի նկատմամբ որպես լավ մասնագիտական բիզնեսի հմտություններ, ճարպիկություն, սա որպես որակ էր։ Եվ հենց այդ ժամանակ օտար երկրյա ներդրումների ցավալը, այ մոտավորապես 360-80 ընկերություններ, օտար երկրյա բաժնյան ասող 2007 թվականին արդեն եղել է մոտ 4000։ Ինչի համար են գալիս։ Կրկնեմ, մեր մրցակցային առավելությունը եղել է մեր ժողովրդի որակներ։ Ագնում են արդեն։ Հիմա այս մարդիկ ասում են մեր ժողովրդի որակը։ What is շշմում է։ Ասում են փնթի են, էս են, զիգիլը էս են, գցում են։ Դու գնա մի հատ Փարիզը երեկոյան ժամը 10-ին դուրս եք փողոցներով քայլել։ Երևանը Փարիզի համեմատ կամ ամեն մի գյուղը Փարիզի համեմատ ավելի մաքուր։ Կամ Փարիզ։ Ինչ է այս ժողովրդի գլխին կապ։ Ինչ է ուզում է ժողովուրդից։ Սկսում էս հիմա պարզումը կրկնեմ, մենք դեֆեկտով ժողովուրդ ենք։ Սա ուզում ես։ Ու կնոջ հետ լծվել են բանենա, ինչ որ ընտանեկան ինչ որ բան կրթում են մեր ժողովուրդը։
Okay, կարդեք։